Այդ սունկի հետ կապված պատմություն է, ինչ պատմություն էր, հələ լավ, իմիջիայլոց, իմիջիայլոց։ Այո, այո, հայցը, հայցը, հա՞։ Չէ, տենց բան չասեցի, ասացի, որ առանց հարկադրանքի ինքը արեց։ Բայց լսեք, ժողովուրդ, բայց ոնց կա, այո, այո, ներկայացրել եմ։ Ոնց կարա, տենց հայտարարություն ոնց կարելի անել, ասենք դա լուրջ մարդու հայտարարություն է։ Հա՞։ Դες ասացի բառիս իրավական իմաստով եւ հազար ներողություն, այո, բայց հետո պարզվեց, որ այդ ասուլիսի ընթացքում լրագրողն էլ փաստորեն իմ հայտարարություն իր ասուլիս փաստորեն շարունակվելիս է եղել։ Լրագրողը ասել է, որ ես հայտարարել եմ, որ դատի եմ տալու, եւ ինքը միանգամից ասել է, վայ, սկզբից ասում է, ձեզ մի գաղտնիք ասեմ։ Ուրեմն ասենց հետո ասում է, ես ոչ չեմ ասում 100%, ու այդ մարդը եկել է Հայաստանում ուզում է քաղաքականություն անի։ Ասենք կես ժամից ինքն էլ ասում է, ես ուժեղ եմ, մի հատ քեզ բերան ասում ես դատ եմ տալու, սունկ եմ կերցնելու, ոտները թուլանում է, ձեռները բարձրացնում, ասում է, վայ, ես չէ, տենց չեմ ասել, ուրիշ ձև եմ ասել։ Դե դրա համար ասում եմ, ախր խոսալուց առաջ մտածեք, էլի։ Կամ ընդհանրապես որևէ բան անելուց առաջ մտածեք։